Մայրենի 4-րդ դասարան դաս 6 Համո Սահյան Պապը Իմ պապը տնկել է մեր յուղի շիվերը Իմ պապը պայտել է մեր յուղից ձիերը Ջրել է իրայգին ու մարգը բահել է եւ արթար քրտինքով իր տունը պահել է Իմ պապը վարել է Իմ պապը ցանել է Իսկ հին ժամանակ ձերքի մեջ մանգաղի դաստակը ծավել է Իմ պապը հողի հետ խորհել ու խոսել է ամպի հետ արտասվել ջրի հետ հոսել է մի օր էլ երբ հանկարծ ծալվել են ծնկները զարմանքից քարացել ամոթից շիկնել է թողել են ամաճը եւ շունչը բահել է եւ հետո քրտինքը ճակատին ողել է եւ պապա ակոսոմ պարկել ու քնել է խառնվել այն հողին որն իրեն սնել է ուղագրական բառերն են արթար խորհել արտասվել բառերի գանձատուբ Զարմանքից խարացել, ամոթի չիկնել է արտահայտություններից եզրակացրու, թե ինչ են նշանակում քարանալ եւ շիկնել բարերը։ Դրանք գործած իր նախադասությունների մեջ։ Քարանալ, այսինքն անշարժացել է, ամոթի չիկնել է, շիկնել բարը այստեղ կարմրել, ամաճել իմաստն է գրել։ Եկեք կազմենք նախադասություններ։ Անահիտը լսածից խարացավ։ Գովասանքներից կարինեն շիկնաց։ Ինչ կապես տեսնում՝ ողել եւ բախպաղակ բարերի միջև։ Երկուսի արմատն էլ՝ ող արմատն է։ Նշանակում է սառը։ Կարթա իմաստով մոտ այս բարերի շարքերը։ Մտածել, մտորել, խորհել, մտմտալ, կշրադատել։ Լալ՝ արտասվել, հեկեկալ, հետկլտալ, ողբալ։ Յուրախանջուր շարքից առանձնացրու այն բառը, որ գործածվել է բանաստեղծության մեջ։ Առաջին շարքից խորհել երկրորդ շարքից արտասվել հոմանիշների յուրաքանչյուր շարքից մեկ բառ առանձնացրու եւ գործածիր առանձին նախադասությունների մեջ մտմտալ պապիկը մտմտում էր տամբակում կառուցել մի փոքրիկ տնակ արտասվել երեխան արտասվում էր որովհետեւ կոտրել էր մայրիկի սիրելի ծաղկամանը պայտը կենթանու սմբակի ձևով ուչափով պատրաստված տափակ երկաթն որ մեղում են ձիու կամեші ոդքերին այս բառից կազմվել է պայտել որ նշանակում է պայտ խփել ինչպես են կազմվել տնկել բահել ցավել շիկնել բառերը տնկել տնկի բահել բա ցավել ցավ շիկնել շեք բանաստեղծը քրտինքը բնորոշել է արթար բառով արթար քրտինք ինչպես կբնորոշես զին հողը Գեղեցիկ ձի՝ բերի հող, սիրելի ընチュիկ։ Գրեթե համոզված եմ, որ քեզ անծանոթ է մաճ բառը։ Ուզում եմ ողարզաբանել։ Մաճը հողագործական մի հին գործիքի ցութանի կողն է, որը բռնած վարե արել գյուղացին։ Այսօր գյուղատնտեսական աշխատանքների ժամանակ արդիական մեքենաներ եւ գործիքներ են գիրառվում, բայց հնացած առարկաների անվանումները ինչպես տեսնում ես, նույնպես կարող են գործածվել։ Քո անկեր գիտունիկ։ Հարցերի եւ առաջադրանքների արգղիկ։ Նկարագրիր Պապին, ինչպիսին է նա քո Երևակայության մեջ եւ նկարում։ Բնութագրիր Պապին, ասացներդ հիմնավորիր բանաստեղծության համապատասխան տողերի միջոցով։ Փորձիր կը ראל թե Պապն ամոթից ինչու է կարմրել։ Բացատրիր բանաստեղծության վերջին 3 տողը։ Պապիկըդ ինչ բարերով է գովում քեզ, կամ ի՞սերն արտահայտում։ Որիշ ինչպես յուրահատուկ բարեր եւ արտահայտություններ է գործածում քո պապիկը։ Գրիր հնձի, բրթից, գծով, տնից, լճի, սրտով, շնից բարերի ուղիղ ի՞նչ հարցին պատասխանող ձևերը։ Օրինակը տրված է. ջրի, ջուր, գնով, գին։ Հնձի, հոնց, բրթից, բուրտ, գծով, գից, տնից, տուն, լճի, լիճ, սրտով սիրտ, շնից շոմ։ Պատմությունների եւ զրույցների զամբյոг։ Պատմիր քո papy մասին։ Դու ձեր ընտանիքի գործերին մասնակցում ես։ Ինչ ես կարողանում անել, Պատմիր։ Փորձիր բացատրել, թե իմանցային ինչ տարբերություն ունեն արտասվել եւ ողբալ հոմանիշները։ Արտասվել նշանակում է լաց լինել, ողբալ նշանակում է առանց مخիթարության լացել։ Լացի ղերադրական աստիճանն է։ Իմաստունի խորուրդները Սիրիր աշխատանքը այն բոլոր բարիկների մայրն է Աշխատելիս միշտ համառ եղիր՝ մինահանջ դժվարությունների պատճառով եւ горծըդ կիսատ մի թող Գործըդ հաճիկով կատարիր միշտ բարի եւ լավ գործեր արա եւ մարդիկ կսիրեն եւ կգնահատեն քեզ Շնիկը նա ծնվեց մինեղ ու կեղտոտ փողոցի անկյունում ընդհանրեն 4 տարեկան էր երբ ծնողները լքեցին շնիկին Եվ նա ես մեծ աշխարհում մնաց միայնակ։ Գնալով կյանքը դժվարանում էր։ Ճոխ ռեստորանների ու մսի խանութների աղբամանները շրջապատված էին տարեծ շների ոհմակներով։ Ամենահամարձակները հապշտակում էին եղած ճեղազը, իսկ փոքրերն ու թույլերը բավարարվում էին մնացորդներով։ Ամեն երեք օր շնիկը թափառում էր հին ու մռայլ փողոցներում ու նրբածքներում, մտնում այգիներն ու պարտեզները։ Մարտիկ նայում էին ու լուրը անցնում։ Ոչ մեկը չեր ոգնում, կամ ուտելու որևէ բան տալիս։ Մութն ընկնելուն պես թափառական շնիկը մտնում էր իր ծառաթղթե տնակն ու քնում։ Արևը ցաքելուն պես ամեն ինչ սկսվում էր նորից։ Մի օր էլ շնիկն իր ծանոթ մայթեզրին տարօրինակ, բայց իր համար գեղեցիկ մի բան տեսավ։ Հաստատ ուտելիք չեր։ Փորձեց հարմարեցնել դնչիկին։ Ինչ տարօրինակ է, ամեն ինչ մեծ ու գեղեցիկ է Երևում, մտածեց շնիկը։ Տարօրինակ առարքան դնջիկին շնիկը մտավ ցաղկավաճարի մոտ։ Ցաղկավաճարը նայեց նրա ականջներին ու շփտաց։ Ինչ գեղեցիկ է քանկը, ուրախացավ շնիկն ու գնաց մտավ խաղալիքների խանութը։ Հետո զբոսնեց խաղակի մեծ զբոսայգում։ Ակնոցի հետևից երկու խոշոր աչքեր նայում էին լողավազանում ճարչարվող ձկներին։ Նրանք պատępած զարկվելով ուզում էին ազատվել քարե ավազանի ճանկերից։ Ուրախացած շնիկը քայլում էր, երբ փողոցի մի անկյունից սրինգի հնչյուններ լսեց։ Շնիկը դանդաղ մոտեցավ։ «Բարև, շնիկ», - ասաց երաժիշտը եւ ուրախ ավելացրեց։ «Ուրեմն դու ես գտելի մակնոցը։ Առավոտյան ես այն կորցրի, գրպանիցսեր ընկել։Կվերադարձնես, առանց ակնոցի ես շատ եմ դժվարանում»։ «Ներեցեք, բայց չեմ կարող», - որովհետեւ ակնոցը կանքս փոխեց։ «Առաջ ամեն ինչ մռայլ էր ու տխուր»։ Մարտիկ ինձ չէին սիրում։ Իսկ հիմա ուրիշ է։ Երաժիշտը լսեց նրան, ապա ասաց. «Լսիր փոքրիկ, եթե դու մենակ ես աշխարհում եւ տխուր ես, արի ընկերանանք։ Ընկերությունը լավ բան է։ Ես հավատացած եմ, որ ընկերոջ հետ աշխարհը կսիրես առանց ակնոցի լ»։ Շնիկը մտածեց, հետո նայեց ծեր երաժշտին։ «Դե ի՞նչ, վերս ու ակնոցը»՝ ասաց ու դժվարությամ բաժանեց ակնոցից։ «Եկ բարեկամս, գնանք, տանը մեզն սպասում»։ Այդ օրվանից շնիկը տխուր չէր, ապրում էր եր երջանիկ, որովհետև ել մենակ չէր, գտել էր իր մեծ բարեկամին ու ընկերոջը, որը սիրեց ու գուրգուրեց նրան։ Ֆրանսերենից փոխադրեց ռիպսիմե բշտիկյանը։ Ուղագրական բառերն են՝ հապշտակել, նրփանք, տարօրինակ, որևէ։ Հանելուկ։ Շատ նման է ղայլի, բայց ղայլի հետ չի ղայլի։ Հավատարիմ ու արի, բարեկամն է մեր բարի սկշան մասինը բարերի գանձատուբ կարտա բարերի իմաստները բարերը որը իմաստով են գործածվել պատմվածքում հապշտակել ուժով ճարպությամբ խլել եւ գողանալ լեկել մեկին թողնել հեռանալ անօքնական թողնել եւ միտեղից գնալ հապշտակել բառն օկտագորձվել է ուժով ճարպությամբ խլել իմաստով լեկել բառը մեկին թողնել հեռանալ անօքնական թողնել իմաստով Գրիր խոշոր լուրը համարձակ բառերի հոմանիշները։ Խոշոր, մեծ, լուր, անձայն, համարձակ, անվախ։ Գրիր փոքր թույլ տխուր ծանոտ բառերի հականիշները։ Փոքր, մեծ, թույլ, ուժեղ, տխուր, ուրախ, ծանոտ, անծանոտ։ Պատեպատ նշանակում է պատից պատ։ Մի բառով ինչպես կասես։ Սարից սար, դռниц դուռ, տնից տուն։ Սարից սար, սարեսար, դռниц դուռ, դռնայ դուռ, տնից տուն, տնայ տուն։ Հարցերի եւ առաջադրանքների արկղիկ, որտեղ էր ծնվել եւ որտեղ էր ապրում շնիկը։ Ինչպիսի կանքով էր ապրում շնիկը մենակ մնալուց հետո։ Շնիկն արևային ակնոց էր գտել, թե օպտիկական։ Երաժշտնիչ գործի քեր նվագում Ի քանի ուրիշ գործիք هل դու թվարկիր։ Քո կարծիքով մարդիկ ինչու սկսեցի ժպտալ շնիկին։ Խար, ի՞նչ, քարե, ինչպիսի։ Զուրգի նմանությամբ արծաթ voski phayt կավ բարերից հատկanish ցույց տվող բարեր կազմիր։ Արծաթ, արծաթե, voski, voskem, phayt, ոսկ phayte, kav, kave։ Պատմությունների եւ զրույցների ժամբյա։ Ժաների կամ կատուների մասին զվարճալի որևէ պատմություն գիտես։ Պատմիր կամ ինքդ հորինիր։ Պատմիր մարդու եւ կենթանու բարեկամության մասին։ Դաթարի պահ, ակնոց, ակնոցներ։